Սիրելի Ռիմա, ձեր վրա կա նեգատիվ, ձեր վրա կա թուղթոգեր, ձեր վրա կա տոհմական անեծք, որի պատճառով դուք ունեք եւ անձնական խնդիրներ, եւ ունեք ֆինանսական խնդիրներ, եւ ունեք առողջական խնդիրներ։ Եթե դուք ուշադրություն դարձնեք ձեր կյանքի մեջ, ոչ թե առաջընթաց է, այլ հետընթաց է։ Դուք վազում եք, վազում եք, բայց առաջ չեք շարժվում, ընդհակառակը նույնիսկ տեղում չեք դպում, ընդհակառակը ինչ հիմքեր ու հնարավորություններ ունեք, դա կորցնում եք։ Սիրելի Ռիմա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս